Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է։ Թուրքիան հերթական անգամ մերժել է Ադրբեջանին, զենք տրամադրելու Ադրբեջանի ցանկությունները, եւ այս անգամ Թուրքիան հստակեցրել է իր դիրքորոշումը, որ ինքը ունի իր սեփական անվտանգության խնդիրները եւ չի պատրաստվում սեփական պաշարներից տրամադրել Ադրբեջանին։ Այն դեպքում, երբ Ադրբեջանը 2020 թվականին օգտագործել է այդ թուրքական զենքերը եւ որի շնորհիվ էլ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծվեց ռազմական ճանապարհով, այսինքն Ադրբեջանը հասավ իր նպատակներին, Ադրբեջանը դրանից հետո էլ սկսում էր նոր բանակցություններ, նոր զենքեր վերցնելու Թուրքիայից եւ նաեւ Իսրայելից, եւ Թուրքիան կտրուկ մերժել է, հստակեցնելով հետեւյալը, որ ինքը ունի ավելի լուրջ անվտանգության խնդիրներ, ինքը հիմա ռուս-ուկրաինական պատերազմի ամենաքննարկվող երկիրն է, որ չի աջակցում Ուկրաինային եւ կարող է ունենալ խնդիր ՆԱՏՕ-ի բանակի հետ, եւ նաեւ հակառակ պարագայում, եթե սկսի աջակցել Ուկրաինային, ինքը կունենա խնդիր ռուսների հետ, ինչը որ Թուրքիայի համար կործանարար հետևանքներ կունենա, որովհետեւ Բախումը լինելու է Սև ծովում եւ նավատորմների առումով Ռուսաստանի Դաշնությունը մի քանի տասնյակ անգամ իր հզորությամբ գերազանցում է Թուրքիային, եւ այստեղ խոսք էլ չի կարող գնալ, թե Ստամբուլ քաղաքը այդ դեպքում կարող է ոտքի վրա մնալ, եթե տեղի ունենա ռուս-թուրքական առաջին Բախումը հենց Սև ծովում։ Տեղի ունեցել նաեւ Ադրբեջանի նախագահի եւ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների միջև հանդիպում, որի ընթացքում նրանք քննարկել են հայ-ադրբեջանական խնդիր, նաև Լեռնային Ղարաբաղի խնդիրը, մի խոսքով իրենք իրենց մեջ քննարկել են, թե որտեղ կարելի է գցել հայերի ներտական անգամ, եւ այս ամեն ինչը իրականում խոսում է նրա մասին, որ Ադրբեջանը ներտական անգամ խնդրանքներով դիմում է Թուրքիային, ներտական անգամ փորձում է Թուրքիայի միջոցով լուծել հայ-ադրբեջանական կոնֆլիկտը իր օգտին, այսինքն ներթական անգամ ցույց տալ, որ մեր մեջքի կանգնած է 90 միլիոնանոց պետություն եւ Հայաստանը շանսեր չունի։ Եվ այս ամեն ինչի ֆոնին նաեւ հայտարարվեց հետեւյալը, որ հայ-թուրքական սահմանին հայկական կողմը ավարտին է հասցնում մաքսային կետի կառուցումը եւ սպասում են թուրքական կողմին, որպիսի համատեղը բացեն սահմանները երրորդ երկրների քաղաքացիների եւ նաեւ դիվանագիտական անձնագրեր ունեցող անձերի մուտքը եւ ելքը Հայաստան եւ Թուրքիա, ինչը որ Հայաստանի նստեության բան չի տալու Ռուսաստանի Դաշնությանն է սա օգուտ, որովհետեւ Թուրքիա եւ Հայաստան սիրում են մեկնել ռուսները եւ իրենք կարող են օգտվել այդ հնարավորությունից եւ այդ սահմանների բացումը ծառայեցնել սեփական շրջագայությունները ավելի հարմարավետ դարձնելու համար։ Թուրքիա եւ Հայաստանի միջև հարաբերությունները ըստ էության տեղաշարժ չունեն։ Թուրքիան երբ ուզում ասում է լավ կլինի այդ հարաբերությունները, երբ ուզում ասում է որ չի էլ լինելու այդ հարաբերությունները։ Թուրքիայում վերջերս գտնվում էր Փաշինյանը, նա մասնակցեց Էրդողանի նախագահական երթումնակալության արարողությանը, ինչը որ իրականում չպետք է տեղի ունենա, որովհետև ամենայն դեպս մենք դեռևս թշնամական պետություններ ենք։ Եվ այսպես ուշադրություն այս վարկյանների դրության պաշտպանության նախարարությունը հայտնում է ադրբեջանական կողմի կրակոցների մասին, ադրբեջանը կրկին խախտել է հրադադարի ռեժիմը, սա էլ այն փուլում, երբ ընդանում են հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրին վերաբերող փաստաթղթերի կետերի լրացումը, Հայաստանն է առաջարկներ անում, Ադրբեջանն է առաջարկներ անում, ինչ որտեղ մեկը մյուսին զիջելով փորձում են խաղաղություն ձևավորել տարածաշրջանում, ու Ադրբեջանը այս ամեն ինչի ֆոնին կրակում է Հայաստանի սահմանների վրա, իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Հայաստանի բոլոր քաղաքական պրոցեսների, դա կլինի իշխանության թե ընդդիմության կողմից եղած սխալների արդյունքում, պատասխանը տալիս է բնականաբար զինվորը։ Իսկ ինչու ենք ասում իշխանության եւ ինչու ենք շեշտում նաեւ ընդդիմությանը։ Տեսեք, եթե ինչ-որ բան է տեղի ունենում իշխանության ձեռքով,
Եվ եթե տեղի չի ունենում, ընդդիմության ձեռքով, այսինքն եթե պետք է լինի խաղաղություն, եւ այդ խաղաղության համար պետք է դու գնաս զիջումների, բնականաբար ընդդիմությունը չի թողնի, որ իշխանությունը գնա զիջումների, եւ իշխանությունն էլ չգնալով զիջումների, ստեղծվում է, որ պայքարը ընթանում է սահմաններին, այսինքն ընդդիմության պոպուլիզմի պատճառով չգնացինք բանակցելու, չգնացինք ինչ-որ տեղ նաև զիջումների, ինչպես 20 թվականին տեղի ունեցավ ու եղավ, որ գնացինք պատերազմի, ասեցինք պատերազմ եք ուզում, պատերազմ էլ կստանաք ու ստացվեց այն, որ դրանով տուժեց միայն Հայաստանը։ Մենք ասում ենք հետևյալը, բանակցային ողջ պրոցեսին տեղյակ է իշխանությունը, եւ իշխանությունը պետք է հասկանա հետևյալը, ինքը ունի այդ գիտելիքները այս հարցը կարգավորելու վերաբերյալ, եթե ունեն, թող կարգավորեն, եթե չունեն, պետք է հրաժարական ներկայացնեն եւ հեռանան, բայց եթե հիմա սկսել են պրոցես, ուրեմն հավատացեք, որ ուրեմն ունեն։ Մենք ուղղակի ուզում ենք ասել հետևյալը, բոլոր պատասխանատվությունը կրում է նաեւ ընդդիմությունը, որովհետեւ ճիշտ եւ սխալ քայլերի մասին իրենք տեղյակ են դինում, ավելի շատ տեղյակ, քան ժողովուրդն է, եւ ամեն քայլի դեմ լինելով իրենք սահմանին լարում են իրավիճակը։ Պետք է դեմ լինեն միայն հակապետական գործողություններին եւ կողմ լինեն խաղաղությանը նպաստող գործողություններին, ոչ մի թիզ թշնամուն այս բարակապակցությունը խփած իրենց ճակատներին ուզում են գնալ խաղաղության։ Մենք ամենաշատն ենք ուզում, որ հող չհանձնենք, դեռ մի բան էլ մեր պապական հայրենիքին տիր անդանք, բայց դրա համար ի՞նչ է պետք, դրա համար պետք է անձնազողություն, դրա համար պետք է դու ունենաս հզոր տնտեսություն, հետո բանակ, որպեսզի կարողանաս այդ տնտեսության պահել քո բանակը մարտի դաշտում եւ դու չունենաս խնդիրներ, բայց մենք այսօր այդ խնդիրը չենք կարող լուծել, մենք չենք կարող գնալ Լեռնային Ղարաբաղը պաշտպանել, գնալ Նախիջևանը հետ վերցնել, չէ՞ որ Նախիջևանն էլ Ղարաբաղի պես մեր հողն է։ Չէ՞ որ կարսնել, անինել Ղարաբաղի պես եղել են մեր պապական հողերը եւ այդ ամենի չը անժխտելի փաստ է։ Մենք ինչի՞ չենք գնում այդ հողերի հետևից, եւ մենք ինչպես հանձնեցինք Արցախը, որը հայոց պատմության մեջ գրվելու է խայտառակ տողերով, ոչ մեկ չի կարող արդարացնել Արցախի հանձնումը նույնիսկ անվտանգության երաշխիքներ ստանալու համար։ Մենք ուղղակի ցավ ենք ապրում, որ 30 տարի չենք կարողացել ստեղծել այդ բանակը, եւ մենք այս ամենի մեջ մեղադրում ենք ոչ թե Փաշինյանին, որ հողերը հանձնեց, այո, ինքը մեղավոր է, ինքը հողերը հանձնեց, բայց 30 տարի Սերժիկները եւ Սաշիկները թալանել են այս պետության բանակի բյուջեն։